Թուրքական դրոշը բոցավառվում է անվտանգության խորհրդի շենքի դիմաց, որպես հիշեցում, խորհրդի քարտուղարին հայ ու թուրք ժողովուրդները բարեկամներ լինել չեն կարող, հայրենասերու ազգասեր յուրաքանչյուր մարդ այսպես է մտածում, համոզված են ակցիայի կազմակերպիչ Հոյդա երիտասարդները։ Թուրքամետ մեր իշխանությունները նրանց խոսքով հակառակ կարծիքն ունեն։ Արդեն 2 տարից ավել է այս իշխանությունները իրենց քաղաքականությամբ, ամենօրյա գործունեությամբ մոռացության են տալիս հայության հիշողությունը, որն անհնար է լինելու։ Վայրը պատահական չեն ընտրել, թուրքերը մեր թշնամիները չեն, այս հայտարարությունից հետո անվտանգության խորհրդի շենքը նույնականացվում է Թուրքիայի դեսպանատան հետ, իսկ քարտուղարը գլխավոր գործակալի։ Երկու օր առաջ Արմեն Գրիգորյանը հստակ արդեն կրկնեց Հայաստանը զենքերը վայր է դնում Թուրքիայի դեմ քաղաքական պայքարում։ Դրոշն այրելուց հետո ակցիայի կազմակերպիչները վերցնում են քարերը, որպես սպառնալիք դավաճանական հայտարարության հեղինակին։ Լոլիկներով ու սոխերով հարվածներից հետո էր ստացված աղցանը, Արմեն Գրիգորյանը կարող էր մատուցել թուրքերին համեմված իրենց ցանկություններով, կարծում են երիտասարդները, բայց չեն հարվածում։ Թուրքերի հետ բարեկամության ձգտողների համար ավելի դաժան պատիժ են հորինել, վտարում երկրից։ Դրանց օրերը հաշված են, հայ ժողովուրդը մերժելու է։ Ակցիայի կազմակերպիչները համոզված են, Արմեն Գրիգորյանի վարած քաղաքականության գլխավոր նպատակը ցեղասպանության ուրացումն է, հրաժարումը հայոց պահանջատիրությունից։ Նպատակը մեկն է, ապրիլ 24-ի նախորյակի վիժեցնել աշխարհասփյուռ հայության քաղաքական կառույցների պահանջը, վիժեցնել հայդատի համար պայքարը, վիժեցնել հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման համար պայքարը։ Հավաքվածները հիշեցնում են, գալիք ապրիլի 23-ին Հոյդան նորից ջահերով երթ կանի դեպի ծիծեռնակաբերդ։ Թուրքիայի դրոշը նորից վառվելու է 1.5 միլիոն հայերի գերեզման հուշարձանի մոտ, իսկ Արմեն Գրիգորյանին զգուշացնում են, հայությունը թույլ չի տա, որ Հայաստանը Թուրքիայի վիլայետ դառնա։ Արսեն Դումանյան, Վահրամ Ստեփանյան, Լրաբեր։